Ռոբերտ Քոչարյանը ձեր դեմ դատական Ես այնքան ուրախ եմ, ես այնքան ուրախ եմ։ Եթե իմանայի, չէ, ես որ իմանայի, ես որ իմանայի, չէ, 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 ոչ մեկ արժանի չի, որ ծեծեն, նույնիսկ Ռոբերտ Քոչարյանը կամ իր տղան էս դահլիճում արժանի չի, որ ծեծ ուտի, նույնիսկ լրագրողները արժանի չեն, որ ծեծ ուտեն, ինչ որ ինչի մենք ներողություն, բայց մենք դրա մասին չենք խոսում։ Հիմա հարցի Ռոբերտ Քոչարյանի հարցին պատասխանում, հետո Վահե Մակարյանի հարցին չմոռանաս, խնդրում եմ։ Ռոբերտ Քոչարյանը ինձ դատի տալու մասով շատ ուրախ եմ։ Եթե իմանայի, որ դատի ա տալու, նույնիսկ պատրաստ էի, ես բանը վճարեի այդ գույքը հարկա, ինչ ա կոչվում այդ պետական տուրքը պատրաստ էի վճարել, բայց դե հիմա դիմել ա 9 միլիոն դրամ փող ա ուզում ինձնից։ Վստահ եմ, որ այդ 200 միլիոն դոլարին այդ 9 միլիոնը ճիշտ ա բան չի փոխելու, բայց էլի տենց Կրճատեք ձեր ծախսերը, որ կարողանաք վճարել։ Չէ, ես չեմ կարծում, որ նախ ինքը այդ դատը հաղթելու է, որովհետև ես որքան հասկանում եմ, ես որքան ինչ պետք է ապացուցեմ իմ ասածները, որ ես իմ գնահատականները տվել եմ, հա, այսինքն այն բանը, որ Ռոբերտ Քոչարյանին մեղադրում են մարդասպան լինելու մեջ, մարտի 1-ի, հոկտեմբերի 27-ի, Պողոս Պողոսյանի, այդ դրանք ես պետք է ապացուցեմ, կարծում եմ ինքը պետք է գա ապացուցի, որ ինքը մարդասպան չի, թալանչի չի եւ ինքը մենք հիմա դատական նիստ է, լավ, մենք հիմա դատական նիստ է։ Դու որպես մարդ, որը ինձ պարտվել ես դատական նիստում, հասկանում եմ, որ դրանք լավ գիտես, բայց ինչի պետք է կանչեն, քաղաքացիական գործով չեն կանչում, փաստաբանս կգնա, փաստաբանը անիջան լավ, իմ ու քո երեկոն չի, իմ ու քո բարեկամության երեկոն չի, մնացածի հետ կապված քո բոլոր գործընկերները հարցնեն, հա։